Ողջույն MedMedia-ի եթերում դեղին հաղորդաշարն է։ Այսօր միասին խոսելու ենք A վիտամինի մասին։ A վիտամինը կարևոր է լավ տեսողության, իմունային համակարգի լավ գործունեության և մաշկի առողջության համար։ A վիտամինի պակասը կարող է հանգեցնել հավկորության, որի ժամանակ վատանում է տեսողությունը մութ պայմաններում, ինչպես նաև կարող է թույլատրել օրգանիզմի պայքարը վարակների դեմ։ Սովորաբար A վիտամինի պակասը ախտորոշվում է արյան թեստով։ Եթե ձեր արյան մեջ A վիտամինը պակաս է, բժիշկները կարող են նշանակել A վիտամինային հավելումներ։ Սովորաբար մարդիկ օգտագործում են A վիտամինի հավելումներ առանց բժիշկների նշանակման, ինչը կարող է հանգեցնել լուրջ առողջական խնդիրների, որոնցից են սրտխառնոց, գլխապտույտ, մշուշոտ տեսողություն, մաշկի նարնջագույն երանգավորում, հղի կանանց մոտ այն կարող է առաջացնել պտղի բնածին արատների։ Եթե ուզում եք իմանալ այլ դեղամիջոցների մասին, հետևեք մեզ սոցցանցերում, հղումը կթողնենք ներքևում։ Այսօր այսքանը։